օրենսդրական դաշտը չի ապահովում համապատասխան դծակներ, որպեսզի չափի անտառահատում երբևէ չի եղել Հայաստանում։ Հայաստանում էսպես է արել։ Այդպիսի բան չի եղել ոչ ցարիզմի օրոք, ոչ էլ բոլշևիզմի։ Այդ անտառը եւ օդ է, եւ ջուր է, եւ դեր։ Երբ որ միջամը տում ես էկո համակարգին, նա անպայման արձագանքում։ Կոնտակտը էսպես ոչ։ Այս ժամանակ ավելի շատ նայել են տնտեսական շահավետ։ Իրանք հաշվել ու նենքան ու շատ առաջ տնտեսությունում ոչ հալաբերվում կտրուկ աչքա բնածին շեղումների եւ այլն։ Իսկ այդ ծագի այդ տարածաշրջանում կարող էր ապահովել 1500 աշխատ։ Այդ աշխատատեղերը մեզ պետք։ Ուզում էլինի չի կարի 20-ից ավելի մեծ իրավունքից։ Այսինքն մենք ինձ թվում է պետք է ժամանակականում ավելի Հայաստանի մեջ մենք տարածքով գործում ենք ջեր հավաքավազանի ներքևի մասը։ Հա միուսը մեր երկիրը անապատ են դարձնելու։ Պատժելության եւ չպայքարելու հետեւանք։2007 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ Valex խմբի անդամ Armenian Copper Program ընկերությունը Լոռու մարզի Թեղուտի հանքավայրը շահագործելու իրավունք ստացավ։ Կառավարության որոշումն անմիջապես արժանացավ հասարակական բուրն արձագանքի։ Գիտնականները, բնապահպան կազմակերպությունների ներկայացուցիչները, լրագրողներն ու քաղաքական գործիչները Թեղուտի ծրագիրը գնահատեցին որպես էկոլոգիական նորաբեր։ Ինչքան կարճ են ապրում այդ լորվա բնության։ Valex խմբի երկու ընկերություններ, Armenian Copper Program-ը եւ Base Metals-ը հայտնի են երկու ձեռնարկություններով՝ Ալավերդու պղնձամոլիբդենային կոմբինատով եւ Լեռնային Ղարաբաղի Դրմբունի հանքով։ Առաջինը Valex-ը ժառանգել է սովետական ժամանակներից, երկրորդը նախաձեռնել, ինչպես ասում են, մաքուր էջից։ Եվ գուցե դա է պատճառը, որ ընկերության ղեկավարները խուսափում են Ալավերդու մասին հարցերից, իսկ Դրմբունի մասին խոսում են այնպես, ինչպես ծնողը կներկայացներ իր զավակի շնորհները։ Base Metals ընկերությունը հիմնադրվել է 2002 թվականին Դրմբունի պղնձի ոսկու փակ հանքի շահագործման նպատակով։ Հանքում եւ հարստացուցիչ ֆաբրիկայում աշխատում է շուրջ 1000 մարդ՝ Դրմբունի եւ Հարակից գյուղերի բնակիչներ, Հայաստանից հրավիրված մասնագետներ։ Ընկերությունը տարեկան արտադրում է 12-ից 14 միլիոն ամերիկյան դոլարի արժողությամբ ապրանքային խտանյութ։ Մենք հիմա այս պահին գտնվում ենք Դրմբունի լեռնահարստացուցիչ համալիրի Պոչամբարի։ Ինքներդ եք տեսնում, որ արտադրական շղթայի սա ամենակարևորագույն մասերից մեկն է, երբ որ գործում ենք թափոնների հետ։ Մանրացված հանքաքարը մշակումից հետո ջրի հետ խողովակներով թափվում է Պոչամբար, որը գտնվում է Սարսանգի ջրամբարի անմիջական հարևանությամբ։ Base Metals-ի գլխավոր տնօրեն Արթուր Մկրտումյանն ասում է, որ ջրերի շրջանառության փակ համակարգը բացառում է որևէ ազդեցություն շրջակա միջավայրի վրա։ Օչանբարում իրականացվում է ջրազրկում, ջուրը հավաքվում է, կուտակվում է հատուկ ջրահեռացման համար նախատեսված կոլեկտոր խողովակաշարերով եւ հավաքվում է ջրահավաք պարզարան լճում, այդտեղից մղվում է հատուկ պոմպականերով դեպի ֆաբրիկա։ Ըստ Արթուր Մկրտումյանի, շրջանառության փակ համակարգը չի վնասում բնությանը, իսկ ֆաբրիկային խնայողական ռեժիմով աշխատելու հնարավորություն է տալիս։ Ամբողջ ջուրը, որը մտել է process, անընդհատ ցիկլով գտնվում է փակ շրջանառության մեջ։ Այս ձևով մենք միայն թարմ ջրի կարիք եւ պահանջարկ զգում ենք միայն 25-25% չափով, այսինքն այն բնական քանակությունը, որը լճից կարող է գոլորշի անալ, դրա վերականգնման խնդիրը միայն ունենք։ Բնապահպանական օրենսդրությունը Լեռնային Ղարաբաղում բնականաբար կատարյալ չէ։ Այսօր ձևավորված չեն նաև հասարակական վերահսկողության գործառույթներ ունեցող քաղաքացիական ինստիտուտները։ Այս պայմաններում բնության պահպանությունը կախված է միայն հանքարդյունաբերողի բարի կամքից։ Մենք կատարել ենք ևս մեկ քայլ, որը նախնական նախագծում նախատեսված էր։ Դուք տեսնում եք, որ երկրորդ պարզարանի պատվարից այն կողմ ևս մեկ պատվար կա կառուցած,
դարվել ազուտ ընկերության նախաձեռնությամբ, հաշվի առնելով նորից սարսանգի մոտիկությունը։ Դրմբոնի տեխնոլոգիական շղթան գրեթե նույնությամբ կրկնվելու է Թեղուտում։ Ըստ Արթուր Մկրտումյանի, կա երկու տարբերություն։ Հանքաքարի միավորի արդյունքի նվազ ցուցանիշի պատճառով Թեղուտն անհնար է շահագործել փակ եղանակով։ Մյուս տարբերությունը երկու հանքավայրերի անհամեմատելի ծավալներն են։ Թեղուտի կոմբինատը նույն ձեռագրի մեջ լինելու է շատ ավելի խոշոր, քան Դրմբոնն է։ Արտադրողականությունը այնտեղ լինելու է բազմամիլիոնանոց տոննաներով, օրինակ ինչպես Քաջարանը։ Իրականում տարբերությունները երկուսը չեն, դրանք շատ են և վերաբերվում են շրջակա միջավայրի վրա Թեղուտի ունենալիք ազդեցություններին։ Ինչպես հանքարդյունահանման, այնպես էլ տնտեսական զարգացման ցանկացած ծրագիր չի կարող չուղեկցվել շրջակա միջավայրի վրա որոշակի ազդեցությամբ։ Մի քանի տասնամյակի ընթացքում հատվելու է 357 հեկտար անտարածաշ տարածք։ Բնապահպանների բացասական վերաբերմունքի պատճառներից մեկը սա է, թեև կարելի էր ասել ինչ կա որ, հատվում է ոչ թե միանգամից, այլ տասնամյակների ընթացքում, հատվում է ոչ թե 1000 կամ 2000 հեկտար, այլ ընդամենը 357։ Առաջի անգամը, որ հանքահանման տակ ենք դնում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը անտարային տարածքներ, այդպիսի բան չի եղել ոչ ցարիզմի օրոք, ոչ էլ բոլշևիզմի օրոք։ Հայաստանում չեմ կարող ես հիմա հիշել ու ասել որևէ մի հանքավայր, որը անտառներին թեկուզ 1 հեկտար անտառին վլաս է հասցրել եւ այդ հանքավայրը շահագործվել է։ Ոչնչանալու է բավականին մեծ անտառազանգված եւ իր հետ բերելու այլ հետևանքների այդ տարածքի ամբողջ լանդշաֆտը պարզապես փոխվելու է։ Եթե կլինեն հիմնավոր գիտական տեսակետներ, որ ոչնչացվող անտառի մակերեսը գուցե կլինի ավելի քան 357 հեկտարը, մենք պատրաստ ենք դրան քննարկել եւ համապատասխան փոխհատուցող միջոցառումներ եւս նախաձեռնել դրանց հետ կապված։ Երբ որ մենք այդ անտառները հատում ենք եւ այնտեղ չենք ունենում այդ թփուտները, այդ կանանչին, այդ խոտը, ապագայում այնտեղ մենք ունենք լանջային էրոզիայի վտանգ, որտեղ լանջերը այնտեղ բավականին թեք են։ Ջրերի շրջանառության փակ համակարգը, որը կա Դրմբոնում, Թեղուտում ներդնելով ACP ընկերությունը խոստանում է հողը եւ ջուրը զերծ պահել թունավոր ազդեցություններից, սակայն դրանով ջրերի հետ կապված խնդիրը չի վերանում։ Միակ բանը, որ ջրային ռեսուրսների վրա ազդեցությունը հնարավոր է, դա անտառների վերացումն է, այսինքն քանակական ազդեցություն կարող է ունենալ։ Թեղուտի ու Շնոխի այդ վերին հոսանքները, այդ տարածքները, որտեղ հատվում է անտառները, դրանք ջրագոյացման տարածքներն են, այդտեղ է ջուրը գոյանում, այդտեղ է Թեղուտը դառնում Թեղուտ գետ եւ Շնոխը Շնոխ գետ։ Դեռևս ոչ մի հաշվարկ այդպեսի արված չի, որ ասենք այսքան անտառը որ վերացրեցին, ջուրը ինչքանով կպակասի։ Հա, ոնց, ես ասեմ ինձ, ես ոչ մի լոտակ չունեմ։ Թեղուտից հրաժարվեք, պարոն Արզումանյան, հրաժարվեք։ Ես դեցուց ունեք, դուք գիտեք ինչ պաշտում եք, ես ինչ եմ աշխատում։ Ինչ եք աշխատում։ Ես աշխատում եմ ներկերության տնորեն, պետական համակարգի։ Երբ որ Թեղուտը դադարեցնեն այդ ժամանակ։ Տնորեն չեմ, ես պարզապես քաղաքացի եմ, որը։ Չէ, դառնում ես երեք քաղաքացիներ ենք երկուս էլ հավաքել։ Կողմերը գործընթացը գնահատում են տարբեր կերպ։ Բնապահպանների կարծիքով անտառը ոչնչացման ենթակա չէ, մինչդեռ ընկերությունը միանգամայն հնարավոր է համարում պատճառված վնասի փոխհատուցումը։ Առաջին անգամ հանքարդյունանող ընկերությունը պարտավորվում է իր կողմից շրջակա միջավայրին հասցվող վնասի կրկնակի չափով վերականգնողական աշխատանքներ իրականացնել։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնել այն հանգամանքի վրա, որ խոսքը չի գնում պարզապես ծառատունքի մասին։ Հատում են կուսական անտառները եւ ինչու եմ անընդհատ այդ կուսական բառը օգտագործում, ով որ մի անգամ եղել է Թեղուտի անտառներում, պետք է իմանա, որ Հայաստանում այդպիսի անտառներ չկան։ Սա եզակի անտառ է։ Այնտեղ մենք ունենք բուսատեսակներ, ծառատեսակներ, որոնք կարմիր գրքում են գրված։ Վերանալու է դա։ Ունենք նաեւ կենդանական աշխարհ, հարուստ, ամենահարուստ կենդանական աշխարհ այստեղ է գտնվում։ Սա նույնպես պետք է վերանալ։ Այդ ինչպես են վերականգնում, հասկանալի չէ։ Եթե մենք այդ բոլորը հաշվարկենք, Թեղուտի տարածքին հասցվող վնասը կարող է մի քանի անգամ երազանցել նրա ստացած շահույթից։ Խառատանություն, այնտեղ որտեղ փոշի համար, հա,
ծախի մի տեսակ կա, որ ընդհանրապես Հայաստանի տարածքում չկա, միայն ընդեղ է։ Եվ խելոքները, տեսեք ինչ են ասում, դրանք այդ ծրագիր կազմում։ Դե ասում եմ, կարելի է վերցնել այն ուրիշ տեղ։ Եթե ուրիշ տեղ լիներ, հազարամետրին ընթացքում միայն այդտեղ է մնացել։ Եթե ուրիշ տեղ աճելներ, դե այդ կաճելի լանդերը ասում։ Այս ծավալի անտառահատումն աննախադեպ է։ Նախադեպ չունի նաև Armenian Copper Program-ի հանձնառությունը վերականգնել կրկնակին։ Կասկած կա, որ տնտեսական նպատակներով անտառահատման նախադեպը կարող է դառնալ արատավոր սովորություն, իսկ կրկնակին վերականգնելը դուրս չի գա ընկերության վարքի շրջանակից ու չի դառնա բարի ավանդույթ։ Գոյություն չունի պետական ռազմավարություն, նույն անտառների օգտագործման հետ կապված, հանքերի օգտագործման հետ կապված, այսինքն չկա հստակ ձևավորված մի ընթացակարգ, ըստ որի մենք իմանանք, այս անտառին ընդհանրապես չի կարելի ձեռք տալ, այս հանքը այժմ աննպատակային աշահագործումը։ Դրա հետ միաժամանակ լսում ենք բնապահպան նախարարի խոսքը, որ ասում է. Այո, եթե կան անտառներ, որոնք գտնվում են ընդերքի, ասենք, ոսկու հանքավարի վրա, կարելի այդ անտառները հատել։ Կարելի է, սակայն, եթե մենք հատում ենք 10 հեկտար պայմանական անտառ, ապա պետք է գոնե 100 հեկտար վերահատել։ Ցինիզմ կա այս ամենի չի մեջ։ Ակնհայտ է, որ բնապահպանների պայքարը ACP-ի կամ Valex Group-ի դեմ չէ, թեև կա մի առեղծված, որը թույլ չի տալիս առանձնացնել մասնավոր ընկերությանը իշխանությունից։ Դա Valex Group-ի անմաչելի դոսիեն է։ Նույն Valex ընկերության մասին բացարձակապես ոչ մի ինֆորմացիա մենք չունենք։ Ո՞վ է փորձել ճշտել և չի ստացել այդ հարցի պատասխանը։ Նույնիսկ փորձել ենք ինտերնետով գտնել որևէ տող այդ ընկերության մասին և ոչինչ չեն գտել։ Միակ հարցումը դրա վերաբերյալ, որ ստացել ենք, միակ, երբևէ որևէ այլ հարցում չի եղել, դա եղել է անցած տարվա մայիս ամսին, պատգամավորական հարցումով պատգամավորը դիմել է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը խնդրել է մեզ տրամադրել տեղեկություններ, թե ովքեր են Լիխտենշտայնում գրանցված Valex FM Establishment ընկերության վերջնական շահառուները, մենք կառավարությանը տրամադրել ենք այդ տեղեկությունները եւ որքան մեզ հայտնի է, կառավարությունը դա պաշտոնապես տրամադրել է պատգամավորին։ Ուղղակի գրված է, որ 81% բաժնետերերը դրանք գրանցված են Լիխտենշտայնում, իսկ 19% պատկանում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Վալերի Մեժլումյանին։ Այ 81%-ի իրական տերերը ովքեր են հաստացին, դա մեզ դեռ չի պարզել։ Մենք դա դեռ չենք պարզել։ Այսինքն մենք գործ ունենք իշխանական հովանավորչություն ունեցող մի նախագծի հետ, ու ըստ այդմ շատ դժվար է այդ ամբողջ մի մեխանիզմի դեմ դուրս գալ։ Մեկ մարդ, 19%-ը հենց Վալերի Մեժլումյանինն է, ու անձամբ Վալերի Մեժլումյանն է սեփականատեր, 81%-ը պատկանում է Վալերի Մեժլումյանին պատկանող այլ ընկերության, Լիխտենշտայնում գրանցված ընկերության։ Ինտերնետում կատարվող որոնման արդյունքներում Վալերի Մեժլումյան անունը հիմնականում կապվում է Ալավերդու Պղնձաձու լրանի բնության ու մարդկանց համար ոչ շատ հաճելի գործունեության հետ։ Ալավերդի հենց գործարանը արդեն երևի մոտ 20 տարի է, ինչ այդ գործարանը աշխատում է առանց ֆիլտրների, վնասելով թե բնակչությանը, թե շրջակա միջավայրին։ Նրանք ունեցել են համապատասխան պարտավորություններ բնապահպանական միջոցառումներ իրականացրելու եւ չեն իրականացրել։ Առաջին մեղավորը մեր իշխանություններն են, որ թույլ են տալիս, կառավարությունն է, որ թույլ է տալիս այսպիսի պրոյեկտ իրագործվի Հայաստանում։ Վնասակար ազդեցությունը քչացնելու փոխարեն նույն Ալավերդիում թույլատրելի նորմը բարձրացվեց մի քանի անգամ։ Վերնբոն Ալավերդի երկմտանքը մի կերպ գուցե հաղթահարվեր հոգուտ առաջինի, բայց իրականում բնապահպանների խնդիրը ոչ թե Armenian Copper Program-ի գործունեությունն է, այլ կառավարության կասկածելի շտապողականությունը, ինչի հետևանքով խախտվում են սահմանադրական նորմեր, միջազգային կոնվենցիաներ, օրենքներ, մարդու իրավունքներ։ Ամենից
աննպատակային ենք համարում բոլոր առումներով Թեղուտի հանքավայրի շահագործումը։ Կենթաները, ծառատեսակները, կարմիր գիրկ մտած բույսեր եւ այլն, մարդիկ, ընդհանրապես երկիրը մենք կորցնում ենք, եթե այս ուղությունով մենք շարժվենք։ Դրված է Հայաստանի բնակչության ու մասնավորապես այդ վայրերի բնակչության կյանքի հարցը եւ առողջության հարցը։ Նույնիսկ ամենաառաջադեմ զարգացած արդյունաբերական երկրներում կան հանքարդյունանող ընկերություններ։ Այսինքն այդպես չի, որ հանքարդյունանումը ինքնին չարիք է, դա կարող է չարիք լինել, եթե պատշաճ վերահսկողություն չիրականացվի, պատշաճ ուշադրություն չդարձվի շրջակա միջավայրի պահպանությանը։ Ամենաառաջադեմ զարգացած երկրներում կա վերահսկողության երկու տեսակ՝ պետական եւ հասարակական։ Հայաստանում վերահսկողության այս տեսակները մեղմ ասած անլիարժեք են։ Պետությունը 357 հեկտար անտառի հատման համաձայնություն տալով ակամա հրաժարվում է վերահսկողությունից, իսկ հասարակական կազմակերպությունների գործունեությունն ի վերջո հանդիպում է պետության անսասան կամքին։ Կա այն մարդը, որը պետք է կասեցնեի, քանի որ այն մարդիկ, որոնք պետք է կասեցնեին, նրանք հենց հանքարտաբերությամբ են զբաղված։ Հիմա մենք գիտեք ինչ, ասենք որ քանի որ Հայաստանում սենց հայեկեք ոչ մի ջրամբար, ոչ մի հանքավայր չշահագործենք, ես կարծում եմ դա սխալ ուղի է։ Եվ եթե մենք չունենք օրենքի, օրինական հիմքերի վրա դրված ծրագիր, կարծում եմ, որ ավելորդ է խոսել, նույնիսկ այդ ծրագրի, ասենք, չգիտեմ, լավ իրականացումից, միջազգային փորձի հետ համեմատություններից։ Մենք կարևորում ենք ծրագրի նկատմամբ հասարակական վերահսկողությունը։ Հենց այդ նպատակով մենք հրավիրել ենք բնապահպանական բոլոր հասարակական կազմակերպություններին իրականացնել մոնիտորինգ ծրագրի նկատմամբ։ Մենք կառավարություն ենք ներկայացրել մոտ 20 էջանոցի նյութ, որտեղ մեկ առ մեկ ցույց է տրվում, որ նախագիծը կեղծիկով է արված։ Բազմաթիվ քննադատություններ հնչում են Թեղուտի հանքավարի շահագործման ծրագրի եկավաց, բայց մենք իսկապես փորձել ենք ընդօրինակել համաշխարհային լավագույն փորձը։ Հետաքրքիր հնարք է այդտեղ կատարվել։ Ուրեմն, երբ որ նկարագրել են Թեղուտի կենտրոնական աշխարհը շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման այդ փաստաթղթում, երբ որ նկարագրել են կենտրոնական աշխարհը Թեղուտի, ապա ուրեմն նկարագրել են ոչ թե Ալավերդու Թեղուտի կենտրոնական աշխարհը, այլ Դիլիջանի Թեղուտի կենտրոնական աշխարհը։ Քանի որ Դիլիջանի Թեղուտում շատ ավելի քիչ կան այդ տեսակի կենտաններ, որոնք գրանցված են կարմիր գրքում, այնինչ Ալավերդու Թեղուտում կան բավականին շատ կենտանիների տեսակներ, որոնք կարմիր գրքում գրանցված են։ Մեր բոլորի խնդիրը պետք է լինի այնպես անել, որպեսզի նոր տնտեսական ծրագրերը լինեն առավելագույնս արդյունավետ եւ առավելագույնս հոգատար շրջակա միջավայրի հանդեպ։ Հոգատար լինել չլինելը մեծ հաշվով կախված է մարդու կամքից, ցանկությունից, տրամադրությունից, իսկ հոգատարության անպայմանությունը սովորաբար ապահովվում է օրենքով։ Ես ոչ թե կողմ եմ հանքերի շահագործման, բայց ես կողմ եմ օրինակ օրենքի շրջանակներում հանքի շահագործմանը։ Շատ օրենքներ, միջազգային պայմանագրեր եւ մեր սահմանադրության շատ դրույթներ խախտվել են։ Իրավաբանական տեսակետից ավելի մեծ աղետ է, քան անգամ էկոլոգիական տեսակետից։ Բազմաբնույթ աղետը կանխելու համար հասարակական կազմակերպությունները հայցով դիմել են Հայաստանի Հանրապետության վարչական դատարան։ 100 էջանոց հայցադիմումն ամփոփում է Թեղուտի շահագործման ծրագրում տեղ գտած բոլոր խախտումները։ Մեր բարձրացրած հարցեր իսկապես խնդիր են եւ ցույց են տալիս այն անօրինականությունները, որոնք արվել են որոշումների ընդունման ողջ գործընթացում։ Դատարանը մեր հայցադիմումը չի ընդունում այն հիմքով, որ մենք իբր պատշաճ հայցվոր չենք։ Եթե հետևենք, ելի եմ ասում, վարչական դատարանի որոշման տրամաբանությանը, Հայաստանի Հանրապետության ոչ մի բնակիչ չի պիտի որ կարողանա վիճարկել այս խախտումները։ Հենց դրանում է պատճառներից մեկը, որով ես համարում եմ վարչական դատարանի որոշումը ոչ օրինական եւ ոչ տրամաբանական։ Դատարանները հրաժարվում են հենց քաղաքական նկատառումներից, հասկանալով, թե ովքեր են կանգնած այդ շահագործման, հանքավայրի շահագործման հետևում։ Ցանկացած որոշում ընդունող մարմին, որ այսօր կա Հայաստանում, պետք է հասկանան, թե իրենք ինչ պատասխանատվություն են վերցնում նման որոշումներ կայացնելով։ Դի հասկանան, էլի, որ սենց չի լինելու։ Միևնույնն է, միջազգային
մեխանիզմների միջոցով դա մենք դա մենք միևնույնն է կհասնենք նրան, որ մեր պահանջը դատարաններում կքննվի։ Ավելին էլ ասեմ, կհասնենք նրան, որ կբավարարվի։ Այս պահին արդեն Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի կողմից նախագիծ է ներկայացվել, որպեսզի մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային կից ընդունվի եւս մեկ արձանագրություն, որը վերաբերվելու է մարդու կյանքի հենց առողջ ապրելու իրավունքին եւ որը մաչելի է դարձնելու մարդու իրավունքների Եվրոպական դատարան դիմելը։ Արժե արդյոք պայքարել մի ծրագրի դեմ, որը մոտ 50 տարով շուրջ 1500 աշխատատեղ է խոստանում։ 1500 մարդ, այսինքն 1500 ընտանիք, Լոռու մարզի այդ տարածաշրջանում կայուն եկամուտ է ունենալու։ Ուրիշ ինչ ծրագիր կարելի է ձեռնարկել միանգամից այդ քանակի աշխատատեղեր ստեղծելու համար։ Շնող և թեղուտ գյուղերի բնակչությունից ասենք աշխատանքի վերցրեցին մի 1200 մարդ, 1200 մարդուց ավելի այնտեղ աշխատողներ չեն լինելու։ Շահագործեցին 25 տարի, հետո ինչ է տեղի ունենալու այդ ժողովրդի հետ։ Չէ՞ որ այդ մարդիկ այսօր աշխատեցին, վաղը այնտեղ պիտի ապրեն իրենց այդ հիմնական տարածքում, վաղը ինչ է տեղի ունենալու։ Այսինքն մենք այդ դեպքում կունենանք ժամանակավոր աշխատատեղեր, ցածր վճարվող, ընդհանրապես բանվորական աշխատանք պահանջող, շատ քիչ մասնագետների ներգրավմամբ։ Ես որ թե ուտեց 15 տարի առաջ ծոված եք, որևէ մեկը գիտեք։ Չէ, ցավոք։ Ես էլ կարամ քաղաքում ապրեմ, քվարտիրի մեջ, յոլա գնամ, շինարարություն, բանվորություն անեմ, ընտանիք սպարեմ։ Կարամ։ Ինչ անեք, բոլորս լքեք գնանք։ Չէ, ես ինչ անեք, դե ասեմ։ Ես համոզված չեմ, որ բոլոր գյուղացիները, ովքեր համաձայնեն, ամբողջովին հասկանում են, թե ինչի կբերի այդ նախագիծը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի՞ է ձեզ հարց տալ։ Հարց տալ կարելի՞ է ձեզ։ Ասա այնքան հարց ասա, ես պատասխանեմ։ Դուք սիրում եք ձեր անտառը։ Հե՞։ Սիրում եք դուք բնություն, ձեր անտառը։ Մի քիչ անջարժ։ Ամեն անտառը էլելա եպտելի։ Ուզում եք ինչ ասեք։ Ուզում եմ մանամ, սիրում եք դուք անտառը, օգտագործում եք բարիկները անտառի։ Բայց անտառը մի շիրապրում եք օգտագործում, չէ՞։ Կուզենաք մնա անտառը։ Մնա անտառը։ Անտառը մնում է։ Անտառը մնալտի եք ու մտածել եք։ Այդ սխալա դա։ Ինչ ենք մտածել։ Մի քան հոգու որ ելում ապրում են, ուզում եք արկել եք, չէ՞։ Ինչ։ Ինչ արկել են։ Ու ցանկերի մա։ Գեղի ապրողներին ոչ մի բան չենք ուզում վադմենք լինի։ Հակառակը։ Բայց մենք էլ չենք ուզում։ Ինչ չէ։ Մենք էլ ուզում ենք որ այդ համաշխատողը։ Մենք էլ ենք ուզում։ Մենք էլ ենք ուզում, պապի, որ դուք աշխատեք։ Որտեղ մենք ըրեք ունենք։ Անտարը բանի ռուսաստանից հազի վերել ստացել մենոս քշե։ Չէ՞։ Մենք էլ ենք ուզում ձեզ լավ լինի, բայց ուզում ենք անտառնա չվերանա։ Կարա տենց անի։ Անտառը կարա չտի վերանա։ Հիմա պատկերացնենք, որ մենք այդ հանքավայրը չենք օգտագործում, մի չենք օգտագործում։ Այդ դեպքում մեր տնտեսության մեջ որոշակի մուտք չունենք եւ մեր կենսամակարդակը մնում է այս, ասենք այդ այս հորիզոնի վրա։ Սա վատ հորիզոնն ինչ է, ինչի է բերում։ Այսօրվա մեր երիտասարդը թողելու է այդ նույն շնողից թեղուտից, թողելու է գնալ օտարափերում իր ճակատագիրը փնտրելու, այնտեղ աշխատելու։ Ասենք եթե ընտանիքից մի հոգի աշխատի ամիս 60,000 դրամ, ասենք թե փողը ստանա, 60,000 դրամով 6 հոգիանոց ընտանիքը կապրի, չի ապրի։ Մենա ստենց համար բաներ էլ աշխատանք կար, ես իմ սեփական հողում աշխատում էի, խոտը ծախում էի, ալուրն առնում էինք, կարտոշկեն առնում էինք, սաղ ձմեռն էլ մեզ հիմա ուտում էինք, նստում էլի գարնանը սկսում էինք մենք մեր գործերով։ Այդ հանքավայրում եթե հարյուրավոր, հազարավոր մարդիկ աշխատեն, բնական է նրանք իրենց կարիքները բավարարելու համար պիտի գյուղատեսական մթերք գնեն, մյուսը գնեն եւ այլ, այդ գյուղերը ինքնիսկյան կզարգանան նաեւ գյուղատնտեսությունը։ Բայց թե մեր կոլխոսով, կոլխոսով, մի ֆուալ ունեն, վարելու ամեն ինչը, մի ոն չեն ունեն, ոն չեն։ Բա ուր է հողերը, հողերը ուր են գնաց։ Գյուղատնտեսությամբ զբաղվելու համար բնակիչները պետք է հող ունենան։ Ծրագիրը դեռ չսկսված, թեղուտ փակ բաժնետիրական ընկերությունը գնում էր գյուղացիների հողերը,
դրանց դիմաց վճարելով կադաստրային արժեքից ցածր գին։ Երրորդ կարգի ջրովի խնձորի այգիա, որի կադաստրային արժեքը 40 մետր 400 դրամից բարձր է, բայց նրան վճարում է 7 անգամ պակաս գումարը։ Օրենքը նախատեսում է, որ ցանկացած սեփականատեր կարող է դատական կարգով վիճարկել այդ գնահատված շուկայական արժեքը։ Ոչ մի օրենք ու բան իրանց համար առաջնային չի։ Այսինքն, եթե նրանք ունեն ծրագիր, դրանք անելու են եւ անում են առանց որևէ բանի առաջ կանգնելու, այսինքն, եթե նրանց պետք է որոշում կառավարության, կառավարության որոշումը կստանան մի քանի ժամ հետո։ Կարևորը սեփականատերերից այդ սեփականությունը ձեռքբերելն էր։ Այսինքն, կստի գնաց սեփականության վերաբաժանում բռնի մեթոդներով, կոպիտ մեթոդներով։ Եթե դուք ասում եք, որ մեր գույքի արժեքը թերագնահատված է, խնդրեմ ապացուցեք, որևէ գնահատական ցույց տվեք։ Եթե օրենք գոյություն ունի, որ կադաստրային արժեքի ցածր պետքա չլինի, հիմա այդ արժեքով, ուրեմն դա ինչ որ մեկի ձեռքա տալի այդ արժեքը։ Եթե կարողանում են օրենքը շրջանցել, ուրեմն իրեն ձեռքա տալի։ Ես այն մի բան գիտեմ, որ մինչև հիմա որևէ քաղաքացի մեզ չի ասել, որ ինքը դիմել է այսինչ գնահատող կազմակերպությանը եւ այդ գնահատող կազմակերպությունը հրաժարվել է իրականացնել այլընտրանքային գնահատում։ Ուրիշ գնահատող բոլորն էլ վախենում են գան, որովհետեւ գիտեն թե ինչ արնելու, քանի որ իրենց ամեն ինչը բոլոր գնահատողները կոորդինացնում են Oliver Group-ի հետ, ամենահեղինակավոր գնահատողները նրանք են։ Բազմաթիվ դեպքերում գյուղացիները մեզ գալիս ասում են, գիտեք ինչ կա, եթե դուք չհայտնվեիք այստեղ, մենք բնականաբար ցանկություն եւ նույնիսկ հնարավորություն չէինք ունենալու վաճառել մեր սեփականություն հանդիսացող գույքը։ Ես իմ հողը վաճառելու նպատակ չունեմ։ Թե մնում է ինձ, ես հողը վաճառելու իրական նպատակ չունեմ։ Այնա փող է էլի տեղով, ինքը ինձ մահը փող է բերում։ Չէր մշակում վաճառելու։ Չէր մշակում։ Սա այդ հողերը 50 հեկտարը, որ ասում են, չէ՞, դա մեր արտադրական տարածքի մեջ չի մտնում, որ մենք ասենք դիմեին կամ կառավարության որոշումը ունենք։ Ժողովուրդը ուղղակի չի մշակում։ ACP-ի տարածաշրջանային տնօրեն Ռուբեն Պապոյանը խոստացավ ցույց տալ կողմերի ստորագրություններով եւ նոտարական կնիքով վավերացված արգու վաճառքի բազմաթիվ պայմանագրեր, պնդելով, որ դրանք կնքվել են փոխադարձ համաձայնությամբ։ Մինչդեռ քիչ չեն այնպիսիք, ովքեր դժվարությամբ են բաժանվում սեփական հողից։ Նման դեպքերում սովորաբար գործում է հանրային գերակա շահի փորձված մեթոդը։ Իսկ երբ որ տվել պետության մեջ մարդուն զրկում են իր իրավունքից, նա ինձ թվում է պետությանը պետք չի եւ գործ չունի պետության։ Կարող են մեզ հանգիստ ասել՝ վերկացեք, գնացեք ուրիշ տեղ։ Ուղղակիորեն չի ասվում, բայց հանքի շահագործումը վաղ թե ուշ ստիպելու է մարդկանց հեռանալ հարազատ բնակավայրերից։ Նման որոշում կայացնելու համար բավական է տեսնել հանքից բարձրացող փոշին եւ մանրացված հանքակալի պահեստը, մասնագիտական լեզվով ասած պոչամբարը։ Ինչպե՞ս չի ճիշտ ինֆորմացիա, ինչպե՞ս աշխատանք։ Այսինքն դուք սահմանափակվել եք հարգելիս, ընդամենը նյութական կարիքները հոգնան Ռուսաստան։ Դա լուրջ խնդրեմ է։ Լուրջ խնդրեմ է, նայա որ տղամարդը չի կարող իր կնոջ ծոցում քնի։ Գրի վարտագաղթված է։ Այստեղ առաջանա մի հատ մեծ քակ։ Էդ կնի խնդրեմ։ Քակը վեր չլինում է, քանես կամ փոքր զարդալու։ Ես իմ հայրենիքը շատ եմ սիրում, բայց այդ հայրենիքը կազմավորում է իմ ընտանիքով։ Իմ ընտանիքը հետ Սովիան մատնված։ Իմ ընտանիքը այդ հայրենիքը։ Շատ կներեք, բջիջ, թքեմ այդ հայրենիքի հենց կենտրոնում։ Եթե իմ ընտանիքը գոյություն չունենալու, ինչով ես դու այդ հայրենիքը կառուցելու։ Պաշտոնական տվյալներով Հայաստանում շահագործվում է շուրջ 300 հանքավայր։ Դրանց մի մասը գունավոր մետաղների հանքեր են, որոնք անդառնալի վնաս են հասցնում բնությանը։ Փոքր խիտ բնակեցված Հայաստանի պայմաններում անթույլատրելի շռայլություն է մեր համար։ Լոռին ու Սյունիքը մանավանդ կարելի ասել ամբողջովին ապականված են այդպիսի հանքերով, պոչամբարներով, այդ փոշիով ու թույնով։
Իսկ այդ փոշու մեջ եղած ծանր մետաղները, որոնք ի վերջո պետք է նստեն, ուրեմն հողի մակերեսին, նրանք ձևափոխման չեն ենթարկվում, իրենց քաղցկեղացին, մուտագեն եւ բազում այլ կարգի հիվանդություններ առաջացնող այդ հատկությամբ հավերժորեն մնում են եւ անցնում են, ասենք, բույսերից կենթանիներ, կենթանիներին մարդոն։ Հայաստանում այնքան փոչամբար ունենք անտեր թողած, չմշակված, բաց վիճակում, որ քամիներից, ջրերից, անձրևներից այդ բնակության համար դա շատ վտանգավոր բան է։ Սյունիքի մարզում, որտեղ փոչամբարների շրջապատում, այնտեղ այդ մարզի բնակիչները, անընդհատ Արծվանի գյուղի բնակիչները անընդհատ գալիս են կառավարության շենքի մոտ պահանջներ ներկայացնում, որ մեր անասունները կոտորվում են, մեր ծերերն ու երեխաները հիվանդանում են, մահանում են եւ այլն, այդ բոլորը այդ փոչանքների պատճառով է։ Հիմա մենք գիտեք ինչ, ասենք որ քանի որ Հայաստանում սենց հայեկեք ոչ մի հանքավայր չշահագործենք, ես կարծում եմ դա սխալ ուղի է։ Մենք բազմիցս ասել ենք, որ ինչ ուզում է անենք, ինչպիսի միջոցառում մենք ձեռնարկելու լինենք, երբևէ մենք չենք կարող հավակնել այն տեսակետին, որ ամբողջությամբ 100%-ով փոխհատուցում ենք շրջակա միջավայրին հասցվող վնասը հենց բնապահպանական միջոցառումների միջոցով։ Ցանկության դեպքում բավականին մեծ ու լուրջ քայլեր կարելի անել։ Գոնե չվնասելու առումով, գոնե չավերենք, չքանդենք, այդ մի բանը մենք կարող ենք անել։ Բնությունը, լինի անտառ թե հանք, լինի գետ թե դաշտ, զավակների հացն է։ Իսկ զավակների հացը չի կարելի վատնել, անգամ զավակներին կերակրելու համար, որովհետև նախնիները երեկվա զավակներն են, հետնորդները վաղվա, իսկ հացը անսպարտ չէ։ Պապերը, երբ որ բերքը հավաքում էին, անբաժար այդ բերքի մի նրանց ամբարը երկու մասից էր բաղկացած։ Այս մի մասը իրենց առօրյա հացներ, այս մեկը իրենց ծերմացուններ։ Երբեք, ասենք, նրանք այդ ծերմացուին ձեռք չէին տալ։ Երեխան սոված կլիներ, իրենք սոված կլինեին, պատվավորյուն կգար միևնույնն էր, դա անձեռնամխել էր։ Հիմա ինչ անենք։ Մեր այսօրվա պաշարները չօգտագործենք եւ ասենք 30 տարի հետո սկսենք օգտագործել, որ մի սերունդ հետո լավ ապրեն։ Այդ դեպքում ինչու 30 տարի հետո եւ ոչ թե 300 տարի հետո։ 1899 թվականին Թիֆլիսի նահանգի պետական գույքի վարչությունը թույլատրել է շնորհյուղից միազավորության այդ հանքերը շահագործի, այսինքն գործաղներ կառուցի եւ շահագործի։ Իմանալով հանդերձ հյուրասները հավաքվելին դեմ են դուրս եկել, թե եթե հանքերը շահագործես, ուրեմն մեր ջրիցել են կտրում, հողիցել են կտրում, անտարիցել են կտրում, չեն կարող ապրել, ուրեմն պետք է կամ տեղափոխվենք, կամ պիտի կոտորվենք։ Գյուղապետի տեղակալը Քոչինյան ասատոր է կարծեմ, նա ստորագրությամբ մի հատ նամակ են գրում այդ Թիֆլիսի նահանգի ուրեմն վարչության պետին, եւ նրանք կանխում են, չեն թույլատրում այլևս։ Ուրեմն մի գյուղապետի տեղակալը կարող է օտար երկրի ղեկավարներին գրել դան, որ նա իրավունք ունեն։ Նրանք բանալեցին, հարգեցին, մեր կառավարությունը չի ուզում։